Ինչ էին ասում այն ժամանակ։ Ասում էին դե Ղարաբաղի համար, դե Ղարաբաղի համար, Ղարաբաղի համար, բանակի համար։ Տեսանք այդ բանակը։ Տեսանք այդ բանակը։ Ինչքան իրանց քաղաքական կողմնակիցներ կար, իրանց հորողբոր տղեքին, աղբոր տղեքին, ուսերներին պագոններ էին դրել ու զինվորների ծնողներին հարստահարում էին 30 տարի, 30 տարի։ Այդ բանակի սպաների այն հատվածը, որը իրանց հետ ուղիղ կապ ա ունեցել, այդ հատվածը բանակի հետ ոչ մի կապ չի ունեցել։ Հայաստանից ժողովուրդը ուղարկել ա, փողը, սնունդը, կոշիկը, ամեն ինչը, նրանք նստած են եղել լափամանի վրա։ Իսկ երբ որ կռվելու պահն էր, այ իրանց նման խոսողները 300-ի տակ արանքը ճղեցին եւ փախան, զինվորներին թողնելով մենակ, զինվորներով թողնելով մենակ եւ անկառավարելի։ Հիմա էլ եկել են ասում են 5000 զոհ։ Ասում եմ, Կալուգացի, Ռոբ, Գագո, հիմնավորեք, 5000 թիմը հիմնավորեք։ Եթե չհիմնավորեք, ձեզնից պատասխանը պահանջելու ենք մենք։ Ձեզնից անձամբ պատասխանը չհիմնավորեցիք, ժողովուրդը ձեզ ծնկի ա բերելու, ասում եմ, ժողովուրդը ձեզ ծնկի ա բերելու։ Կոնկրետ ասում եմ, Ռոբերտ, Կալուգացի, Պրոբելարուս եւ սրանց արանքներում ոտերի տակ ընկնող Սերժ, չորսդ էլ Հայաստանից փախնելու հնարավորության երանի եք տալիս, տալու, ոչ մեկը չեք փախնելու։ Ձեզ սպասում է երկարատև կյանք Հայաստանի Հանրապետության օրենսդրության հարմարավետ պայմաններում քրեակատարողական 4 տարբեր հիմնարկներում, 4 տարբեր քրեակատարողական հիմնարկներում։